Արեսամտավրը բորգանիզացի ախալգազրդուլ ինիտիատ իվա մոմավալի սակարթոլոստվիս էպսի մայսիս պարկիս էրտծլիանի մոնիտորինգի շետեգեպս ասաջարովեպս, մեզ ամե սեկտորիս արմումատ գենլեպիս գանցխադաբիտ պարկշի գարե գանատեպիս Հատումի սակրեբուլոս պակտի դա ինտերեսը բիսադա շեսապամիսի ռիա գիրեպիսկ են մողոցոդեպց։ Սակոնո սատարշիկո չէ ուզլեպելի է, պարշի կոնպոտուլ գարեմուշի սերնուբա, գանատեղպի արի ամուրտիզրելուլի, ամադրուլլատ մինդա աղնիշնորով իս ձվելի տրատիցիար, սավաճրով բիեկտեպի իտմիվոտա շուա պարշի, գանախ� Kalabatumis tweet mantolobas.